Այստեղ եկեք, թե ինչպես է ընտրվելու Հայաստանի Հանրապետության նախագահը։ Բանը խորհրդարան է ընտրել։ Ազգային ժողովի կողմից նախմբակցություններ առաջադրելու են իրենց թեկնածուին, որտեղ ազգային ժողովը մեծամասնությամբ պիտի ընտրի նախագահի թեկնածուին։ Այսինքն ընտրություններով չի, նախագահը ընտրվում է ոչ թե ժողովրդական ընտրությունների միջոցով, այլ ազգային ժողովի։ Նախագահ 7 տարով ընտրվում է, չի վերընտրվելու։ Նախագահ ազգային ժողովի կողմից։ No, I don't know, I have no idea. Ժամանակակից բարեփոխումներից հետո մենք արդեն նոր օրենսգրքով նախագահին, հանրապետության նախագահին արդեն ընտրում է ազգային ժողովը։ Armenian president? No. Տեղ եկեմ, որ այստեղի նախագահական չի են մեր երկիրը դառնալու ես համանադրական ու նախագահ չի լինելու։ Տրողներին ստվում այն մարդիկ կլինեն, ովքեր ծանոթ են իր գործունեությանը։ Տեղյակեք, թե ինչպես է ընտրվելու Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Իրեն ընտրելու է խորհրդարանը։ Վարչապետը էլի ընտրվում է ազգային ժողովի կողմից, ավելի շուտ հաղթած կուսակցությունը կամ կոալիցիան առաջադրում է իր թեկնածուին ու հենց նա էլ ընտրում է արդեն կառավարության իր կաբինետը ու ըստ այդմ էլ ստանձնում է գործադիր ողջ իշխանությունը երկրի բոլոր ոլորտների կառավարումը։ Չեմ անում։ Ես վարչապետ կուզենայի, որ Կարեն Կարապետյան մնար նորից վարչապետ։ Էլ ազգային ժողովի կողմից խորհրդարանական մեծամասնությունն է առաջադրելու, ու իշքան գիտեմ 2/3-ով է անցնելու ինչպես մի բան։ Վարչապետին նույնպես ազգային ժողովի ընտրությամբ ամնոթը ինտեստին սատյասինք։ Վարչապետին ինձ թվում է մենք։ Ինչքանով որ ես եմ տեղյակ, վարչապետին մենք չենք ընտրելու արդեն, այլ պետք է ընտրեն նախարարները։ Տեղյակ եք, թե ինչ լիազորություններ են ունենալու նախագահն ու վարչապետը։ Վարչապետը փաստորեն փոխարինում է նախագահին, պրեզիդենտին։ Նա բոլոր գործառույթները ինքն է կատարելու։ Վարչապետը ստացնում է, որ ոչ մի բան չի փոխվում, նախքին ինչ որ նախագահ ունի լիազորությունները, փոխանցում է վարչապետին։ Այդքան բան ունիսք, ոնց հասկացան, հստատեղնել է վարչապետի նմանը նախագահի հստատեղը, այս նախագահը ամեն ինչ որ նոր բան է ստեղծում։ Ուրեմն վարչապետը այս դեպքում արդեն կառավարության ղեկավարն է։ Վարչապետներն ինչ որ առաջի երկտեղակալել է ունենալու, ինչ որ բաներ ներկայացնելու են ինքը, այդքան մանրամասները չեմ հիշում։ Հիմնական այդ վարչապետն ելնելու երկրի ղեկավարը, քանի որ անցնում են խորհրդարանական կառավարման համակարգ։ Հիմնական երկրի կառավարական լիազորությունները դա ընձեռված է Հայաստանի Հանրապետության վարչապետին նորից գրքով։ Չէ, տակ չէ։ Not really, not really. No, no.